Անաջան, հերիք եղավետ քո գործողումները, ինչ կոնֆերանս, ինչ կնոջ դերի ակտիվացում, բա տանը, տանը երբ ա քո դերը ակտիվանալու, հա? Ինչ սա պասիվ, ինչ պիտի անեմ, որ չեմ անում, հմ? Քեզ քանի անգամ ասել, որ սա շատ կարևոր կոնֆերանս է, հա, Վազգեն ջան, և հետո Հայաստանից երկու հոգի են գնալու. Երկու հոգի? Ե՞ա, ուրեմն ես բախտակից էլ ունեմ, հա? Լավ, չմոռանաս այդ կնոջ ամուսնու հեռախոսի համար ինձ փոխանցես։ Ինչի՞։ Դե, կզանգեմ, կհանդիպենք, ճաշ կեփենք, մի երկու բառ կխոսենք իրար հետ, համ էլ գրավիրեմ են Արամենց հարսանիքին, օգնեցի արդեն մենակ տեղ գնալու։ Ձեր ես առնում, չէ՞։ Ձեր ես առնում, Վազգեն ջան։ Լսի, դու որ քո գործերով գնում ես, ես քեզ բան եմ ասում, հա՞։ Լսի, Մարգրետ Թեչերը չդառնաց գալքիս, հա, կամ այն անուն ինչ էր, որ 32 անգամ, որ դու ասում ես, 32 անգամ կրակել են վերեն։ Ինդիրա Գանդին։ Հա, թող լինի Ինդիրա Գանդին։ Ամսվայս գլխից դուրսնես, այն գլխից դուրսնես։ Ես որ գնում եմ, ես գնում եմ փող եմ աշխատում, ամբողջ օրը ռուլը ձեռս է։ Ես էլ ղեկ ունեմ ձեռքիս, մի ամբողջ կազմակերպություն եմ ղեկավարում, հետո ինչ, կարող ես փող չեմ բերում, հա։ Ձեն հանեցի, օգուտ ես տալիս, այն էլ ինչ օգուտ։ Այ, օրինակ, Աբոյին ինչի՞ չթողեցիր գարաժը սարքի։ Էլի Աբոյին, լսի, որտեղ սարքի, հա, ծառերը կտրի, տեղը ավտոտնակ սարքի, հա։ Քաղաքապետը միանձնյա որոշում է տվել օրենքի խախտումով, ավականին նիստը չի գումարել, հողը հատկացումը չի հաստատվել, Վազգեն ջան, բա։ Դու այդ քո ավականուն ով ա բանի տեղ դնում, է, ավականին ա գարաժը կնքում։ Հաստատել։ Թող լինի հաստատել։ Միչև հիմա չեն արել, հիմա թող անեն, ես էլ, Հասմիկն էլ, Գոհարն էլ դեմ ենք, չեմ թողնելու։ Աբոյին էլ ասել եմ, չնեղանաս Աբո ջան, վիճարկելու եմ դատարանում։ Այ, այդպես բոլորին ասում ես չնեղանաս, բայց բոլորն էլ նեղացած են։ Մոռացել ես, Վազգեն, անցյալ տարի Աբոն չէր, թորան ձեռքը բռնած, բակում կանգնած գոռում էր, երեխեքը տեղ չունեն խաղալու, բենզինի մեջ են խաղում, ավտոների դրդրոցից բալես չի քնում, հա, հիմա ինչ եղավ, ինքը ավտո առա, ոտի տակը պնդացրեց, հա, չեմ թողնելու։ Հա, հա։ Ուրեմն ես էլ քեզ չեմ թողնի, որ գնաս, այսպես կնստես տունը ու գարաժներ կփակես, եղավ։ Եղավ, եղավ, կտեսնենք, կգնամ, թե չեմ գնա, հա, Վազգեն ջան։ Չհասկացա, հիմա ուր ես գնում, նիստա, ժողովա, կոնֆերանսա, կանանց դերի ակտիվացումա, հիմա ուր ես գնում։ Լավ, լավ, մի անհանգստացի, մի քիչ խաղաղվի, հա, գնում եմ կողքի մուտք, այն Մանեն աղջիկա ունեցել, հարևաններով հավաքվել ենք, գնում ենք շնորհավորենք։ Յա, աչքները լույս, հա, ինձանից խորհուրդ, կասես թող աղջկան կարու ձևի տան, թե չէ որ մեծացավ, էկոլոգիստ ու ավականի կդառնա։ Գիտես ինչ, այդ արդեն իրանց գործնա, հա, ինչ ուզում է թող դառնա։ Ես շուտ կգամ։ Վայ էդ մարդու ջանին։ Ինձ գիտեք ինչ հիշեցրեց այս դրվակը, Ամերիկայի Միացյալ Նահանգների մի շարժում կա, որը կոչվում է փոփոխություն իրագործի։ Ամեն ամերիկացի, անկախ նրանից թե որտեղ է աշխատում, գալիս է ձեզ սկսում է պատմել, որ ինքը փոփոխություն է իրագործում, make a difference։ Այսօրվա հայ կնոջ իրավիճակն է դա, մնալով ավանդապաշտ, պահպանելով ընտանիքը, հաշվետու լինելով ամուսնուն, համենայն դեպս փոխել մեր աշխարը։ Այդպիսի օրինակներ ունենք այսօր։ Ես կարծում եմ շատ տարածված օրինակ է սա, որովհետև սկսած 88-ից կանանց դերը Հայաստանում փոխվեց։ 88-ին, երբ կանայք գնացին տղամարդկանց կողքը, ազգային ազատագրական շարժման մեջ կանգնեցին, ձեռքները պարզելով դեպի վեր և պահանջելով արդարություն, այդ օրը կանայք մտան քաղաքական դաշտ և այլևս չդուրս եկան այդ քաղաքական դաշտից։ Սակայն անհավասար էր կռիվը իշխանության համար և տղամարդիկ չթողեցին կանաց իշխանություն, մինչև այսօր էլ շարունակում են չթողնել։ Ես դիտարկել եմ այդ պրոցեսը, դա շատ հետաքրքիր պրոցես է և դուք տեսնում եք, թե կանայք ինչպես են լցնում դատարկ նիշաները, օրինակ սոցիալական
հոգացության ամբողջ նշան կանայք է վերցրել։ Որբ երեխաների մասին են հոգում, ծերերի մասին են հոգում, ամեն ինչի մասին հոգում են։ Իրենք մտածում են, որ հասարակության հոգացողները իրենք են։ Իրենք մտածում են, որ տղամարդիկ ղեկավարելու համար են, իսկ իրենք հոգացողներն են։ Աշխարհը վաղուց հաղթահարել է այդ մտածելակերպը։ Հավասարապես են պատասխանատու հասարակության համար։ Տիկին Հարությունյան, դուք կուսակցության նախագահ եք եղել, բազմիցս ընտրությունների եք մասնակցել, նույնիսկ նախագահական։ Այ ինչն է խանգարում, ինչու՞ չհաջողվեց ժողովրդի մտածելակերպը փոխել, համոզել այդ ձեր նշած գաղափարները հասցնել տեղ։ Գիտեք, ընտրության մեխանիզմը Հայաստանում ոչ մի կապ չունի ժողովրդի հետ։ Այդ առումով ժողովրդին ես լավ էլ համոզում էի։ Թակարակը ես հիշում եմ, մի անգամ մի դահլիճ էր, մութը լույսը հանգցրեցին, որ այդպես չհամոզեինք ժողովրդին, ես շարունակեցի մթում խոսել, եւ երբ որ լույսը տվեցին, ես տեսա, որ ժողովուրդը կանգնել է ու պատրաստ է գնալու։ Ես ինձ հարցրեցի, իսկ կարողանա ստանել այս ժողովրդին, չէ՞ որ դու հասցրեցիր այդ վիճակին, երբ որ ժողովուրդը պատրաստ է գնալու։ Ընտրությունները ոչ մի կապ ժողովրդի հետ չունեն, ցավոք սրտի։ Այսինքն այն չէ, որ թեկնածուները այդ երկաթե լեդի ղեկավար կնոջ որակները չունեն եւ պետք է համակարգը փոխվի, որպեսզի դրսեւորվեն այդ որակները։ Երկուսը միասին։ Ես անընդհատ հիշատակում եմ այս սոցիոլոգիական հետազոտությունը, որտեղ մենք հարց տվեցինք, որ իսկ պատկերացնում եք կին նախագահ, բնակչության կեսից ավելին ասեցին, որ չեն պատկերացնում։ Այս պարագայում շատ դժվար է գործել, սակայն ես կարծում եմ, որ Հայաստանում առաջընթացել է եղել։ Ամեն անգամ, երբ որ ես լսում եմ կին պատգամավորների խոսքը, ես բերկրանք եմ ապրում, որովհետև ես տեսնում եմ անաչառ կանանց, ովքեր կարողացել են այդ պատնեշը հաղթահարել, միգուցե ոչ մենակ այլ կուսակցության շրջանակում, և պաշտպանում են հասարակության իրավունքը, և նրանք կոգնեն հասարակությանը հասկանալու հավասարության կարևորությունը և ձեռնարկելու այդ միջոցները։ Այսինքն ամեն դեպքում դաշտում ունենք լեդիներ ուժեղ կամքի ուժով և փոփոխություններ անելու ներուժով պատրաստակամությամբ։ Գիտեք, չկան առաջնորդներ առանց քաղաքական կամքի, առանց փոփոխություն անելու պատրաստակամությամբ։ Այն բազում մարդկանց, որոնց դուք տեսել եք առաջնորդների աթոռներում, բայց ովքեր չունեն ոչ կամք, ոչ գաղափար, ոչ ցանկություն փոխելու, այլ այդ աթոռների մեջ են, որովհետև ուրիշ գործ են կատարում, դրանց նկատմամբ առաջնորդ բառը պետք չի օգտագործել։ Եթե կինը առաջնորդ է, նա ունի կամք, նա ունի գաղափար, նա հասկանում է իր միսիան և նա առաջ է տանում այդ միսիան։ Եթե դա արմատավորվի, մենք կսկսենք տարբերակել աթոռի վրա նստածներին իսկական առաջնորդներից, սա շատ կարևոր է։ Այն ժամանակ կանանց տեսակարակշիռը կավելանա։ Շատ շնորհակալ եմ։ Ընդրեմ։ Տուն, տեղ, գործ, երեխաներ, Վարսավիրանոց և օրվա վերջում էլ դեռ հարցազրույց այն մասին, թե ինչպես կարելի է հասցնել այս ամենը։ Եկա Սիրաձեից մի քանի գաղտնիք է կորզել մեր վրացի գործընկեր Նինո Չիմակաձեն, հերոսուհու Միացյալ Նահանգներ մեկնելուց անմիջապես առաջ։ Ընտրությունների ժամանակ նրան հարազատները հաճախ էին հեռուստացույցով տեսնում։ Արդեն 2 տարի է Եկա Սիրաձեն ղեկավարում է ընտրությունների դիտարկման մի հասարակական կազմակերպություն՝ Արդար ընտրություններ հանուն ժողովրդավարության։ Նա քաղաքականությամբ չի զբաղվում, բայց հաճախ է առիթներ ունենում շփվելու քաղաքական գործիչների հետ։ Ասում է, որ մարդկանց այդ շփումներում դժվարություններ չի ունենում։ Ես փոքր էի, երբ մայրս մահացավ։ Ես ինձ ուժեղ մարդ եմ համարում, որովհետև կարողացել եմ շատ փորձություններ անցնել։ Զիջել չեմ սիրում։ Իհարկե, եթե ինձ փաստերով համոզեն այս կամ այն հարցի սխալինելը, հնարավոր է նահանջեմ, բայց երբ զգում եմ ճիշտ եմ, հետ չեմ նայում։ 2 երեխաներին Եկան է խնամում, ամուսինը ֆրանսիացի է և արդեն 2 տարի է աշխատում է Աֆրիկայում, հումանիտար առաքելություն է իրականացնում։ Ծնողներն են օգնում երեխաների դաստիարակության հարցում։ Լեոնը շատ է անհանգստանում, երբ իր կողքին չեմ, անընդհատ բողոքում է, ասում է չեմ քնելու, մինչև չգաս, քեսոն ևս շատ կամակոր է։
Չնայած ընտանեկան դժվարություններին, Էկան համոզված է, որ աշխատանքից ինքը միշտ գլուխ կհանի։ Հետո երեխաները կմեծանան և կհասկանան։ Քեսոն օրինակ շատ է հպարտանում, երբ մայրը դպրոց է գալիս։ Հիմա նրանք գնում են բալետի պարապմունքի, որտեղից երեխային կվերցնի տատիկը, իսկ Էկան կգնա հանդիպման։ Ամեն ինչ պետք է ընդունել այնպես, ինչպես կա։ Օրինակ, ասենք կին տղամարդ հարաբերությունները, չէ՞։ Ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, որովհետև շատ քիչ եմ մարդկանց տարբերակում ըստ ծերային պատկանելության։ Ընտանիք, աշխատանք, հանդիպումներ, ուղևորություններ։ Նա ամեն ինչ հասցնում է։ Այսքանից հետո դեռ ժամանակ էլ է գտնում ընկերներին հանդիպելու համար։ Էկայի ընկերուհի Մայա Էլոբյանից են դա տեսականում անհնար, բայց գործնականում հնարավոր է համարում։ Հետաքրքիր է, ոնց է հասցնում։ Մյուս կողմից էլ շատ լավ է, որ մեզ դից չի կտրվում։ Մենք մանկուց ենք ընկերություն անում, միասին ենք սովորել առաջին դասարանից։ Ես գիտեմ, եթե մի բան մտքին դրեց, կանի։ Այս երեկո ընկերական հանդիպումը հերթականներից չէ։ Երկու օրից Էկան մեկ ամսով մեկնելու է Միացյալ Նահանգներ։ Թե ինչպես կդասավորի գործերը աշխատանքի վայրում և ընտանիքում, ասում է միայն իր գործն է։ Կարևորը ճիշտ կազմակերպելն է։ Հասարակական գործչից մինչև քաղաքականը մի քայլ է։ Ոմանք սայթաքում են, ոմանք էլ գիտակցաբար են անցնում այդ քայլը։ Մեր հասարակական կյանքում կանայք բավական ակտիվ են, իսկ քաղաքականությունում այնքան էլ չէ։ Ինչու, որովհետև ծեծ ու ջարդը մականուններն ու զորբայությամբ չակերտավոր ընտրվելը այնքան էլ չի հրապուրում գեղեցիկ սեռին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները թվերով և առանց դրանց կամփոփենք հաջորդ շաբաթ նոր տողից։ Մնացեք բարյավ։